Հպարտությամբ ծածանելով հայոց երագույնը, Վանաձորի թիվ 25 հիմնական դպրոցի առաջին դասարանի փոքրիկները միասնության շուրջ բար էին բռնել։ Ի նշան գիտելիքի նկատմամբ մեծագույն հարգանքի, սիրո և միասնության։ Այն գիտելիքների, որ սեպտեմբերից ի վեր նրանք ձեռք են բերել արդեն հարազատ դարձած կրթօջախում։ Երբ այս մանուկներն առաջին անգամ ոտք դրեցին դպրոց, չէին էլ պատկերացնում, որ գիտելիքների խորախորուրդ աշխարհն այսքան գրավիչ է և հետաքրքիր։ Հիմա նրանք ոչ միայն գիտեն հայոց ոսկեղենիկ տարերը, այլև ծանոթ են Մաշտոցյան ավանդին, հայ մեծանուն գրողների և բանաստեղծների հատընդիր գործերին։ Շքեղ ձևավորված դահլիճում կազմակերպած տարահանդեսն իր ձևով և բովանդակությամբ առանձնանում էր բոլոր միջոցառումներից մանկական ոգևորությամբ և բարձր տրամադրությամբ, ինչն էլ փոքրիկներից փոխանցվում էր մանկավարժներին ու ծնողներին։ Աշակերտները տարերից նաև գունազար տնակներ էին պատրաստել և դրանցով կազմել համայն հայության առաջին ուսուցչի՝ Սուրբ Մաշտոցի անունը։ Ամենը նինի աշխարհ է, երբ ցանկանում են, որ ձեր բալիկները այդ աշխարհում ուշադրություն դոսում, երբեք թախիկ չտեսնեն, թող նրանց կյանքը շատ մեջ ու շատ լավ անում, որը որ ծնողը միշտ ուզի, որ իրենից լավ անում, թող մեզնից շատ լավ անում, շատ երջանիկ բախտավորություն, բոլորս համակված ենք բարձր տրամադրությամբ, երջանիկ ենք այս ուժ, ոնց կարելի երջանիկ չլինել, տեսնելով այս 35-ին, ժպտուն աչքերով, հայուղի երազանքներով, գերեցիկ հագնված բարձր տրամադրությամբ։ Շնորհավորում եմ ձեզ, իմ շատ սիրելի 35 աշակերտներ, ձեզ համբերում եմ մեկ առ մեկ, ինչքան լավն է, ինչքան շատ բան գիտե, ինչքան շատ ուրախացրիք մեզ, շատ ապրիք։ Եթե լինեիք 36-ը, այսօր կասեիք մեզրով Մաշտոցի ոսկե տարիքներ բոլորին։ Երեխաները խոստացան, որ ամբողջ կյանքում մնալու են Մեսրոպ Մաշտոցի արժանի հետնորդները և ամենուր տարածելու են մաքշամաքուր հայոց լեզուն։ Միջոցառման ավարտին փոքրիկներին հյուր եկավ ծաղրացուն, նրանց բաժանելով տարաճանաչության վկայականներ։ Մարիամ Սահակյան, Լիլիթ Յոլչյան, Միքերուստանգերություն։